Բարի. Վիկտորիա Մակպուլը. Մակպուլը գսել. Եվ ադանում եմ. Հատ մի դաչկի անուն է, հատ մի հայերը. Գնուկի անուն է, Վիկտորիա է, մեկյալ անուն է, Մակպուլը է. Եվ մինք նուպուսնուս դաչկի էրը չգրադել. Kaflaya gav ya. Kaflaya sonra bizi seçin Ermeniti pohacek. Pohacı yes bizi gekin adi. Maması babası poharır. Yek poharır. Dicle. Ergu sınıf gertatları. Mek sınıf ergu. Ergu sınıf. Չկեր, որ չկեր, որ եգեցին չկեր հայերը դպրոցը։ Մար ենք նադիմ, պա մի չեն ենք, խաղ ենք, դպրոցը կաց է, էրկու դարի դպրոցը գարտացեր է, ոնց են սորը եգենք Դիարբակր։ Մեզի հանեցին ոնց են, մի անունը դաջի գերեցին, գերա դսեցին, դուք հայեք, մեզի հայ դիեմ, են դարին ամալք հայերը հարեցին կաղակ ճամպեցի։ Կաղակ կանը Դիարբակր, մինք կաղակ գսենք, մի հայերեն է, որ մինք գսենք կաղակ, Դիարբակր չսենք, կաղակ։ Մինք մինակ չէ ամնում, նիկի հայեր ամնում հուկմետ յանի, հուկմետ հանից մեզի ամնը կաղակ ճամպեց։ Դպրոցի մեջ իմ ընգերիս իգեր, ընգերիս դղա մի հետը գրև էրած, գրվդա, իրան սաս գիտուն արմանի, արմանի սաս իրան, դա ուրիշ պեմ լսաց, ենի լսիմ, արմանի, մոգլի արմանի, ես լսեցի ող աղեք ես արմանի չեմ, ես չի գիտեր արմանի ինք։ Սեսի ող աղեք ես արմանի չեմ ընձիլ է բտը սերնաց, շտանաց է լավ, են աղջիկի կնած դուն դա չագյավ դպրոցի, խրովա դպրոցեն է լավ, ես երկուկը գարտացի, իրեքի մեջ անցա կաղաք եգանք, կաղաք եգանք բաբաս սաս կեզիտնիմ դպրոցը զորլամիշ չերած, ես լը չկացի։ Չէ, մինակ արմանի իգեր, դաջի իգեր։ Մեր հայերու էրջի դունը պլեր է, մինք աղայի դունը գնուստեն շատ աղվոր էր։ Երկու կատլի, պանցր, թեմ է բաղջա իգեր, այնուր աղկի գեր դուն աղվոր էր։ Zadigin, çöre genek, ben zadigin tanabur, tanabur, çuk, ispana, çöre, işte zadigin oraya çöre genek, ama hıtımı irgune, çuk, ispana, en meger incir, tanabur. Դիջրայի մերջը մինք հայերը ձատիկ մատիկ չեն ենք, ոնդ աջիկ ենք մինք, ոնց են եգեն կաղակ, կաղ սորը եղանք հայությունը կիցատ, մզի չս են մա միր մաման, բաբան, մզի չս են մինք հայենք, ընադինքի մեզի պրնեցին ճամպեցին կաղակ, եգենք, Եգան կաղակ, կաղակ գնունք կաղանք, որջան եկ են ինչ խսաղա մեզի գնունք կերեցին, մամած բավածսը այն գնունք են դխմնիր, գնունք կերեցին մեզի, գնունք են սոր, գնունք կերած ադիր անումիս Վիկտորի աղավ, իմ դային իրսի, իմ մամայիս մաման ոն իրանք սեցի, բաբայիս մաման չկա,
Baba my tarafen meg michker. Imamus tarafen imamais mamaniger ergu adaghfer uner. Ste nutsamne sorbank. Chikina onu. Da chikinere genem ste. Ersini genem. Da orzurna gizergen. Arusu gesinin tsiyayi vran. Tsiyayi vran gorosu. Դեր փոլուրը գորցնեն, հապլի ռեդի վ մեկ դեր գորցնեն, գպերեն դուր, արուսին են շտը դամատ, դասնը ուտտի, այն եվ դե ոտրի որդող տանշտող, կիչ մի այր է, կիչ մի դատ գրերը, այո, էրգու դարի նշանուկ մրացի, Դասնը վեցը դարվայ ենք, դասնը վեցի մեջը նշանը գա, նշան են սորը, երկու դարի սորը, արսնք եղա։ Այո, եսի ուրիշ շատ, ուրիշ մեկ ուզետ, հնադը, ես ես չուզեց իմի, սի ուզեցի սուրահիդ է ամսարգայ։ Կարյան դխմար։ Երեխա։ Երեխա ինչի։ Չոջուկ։ Այ, գսիմ դխմար գսիս չէ, վեց ատ։ Չորս դղա երկու աղջիկ, բեդրոս, մենց դղասի բեդրոս, իկինջի աղջիկ եղավ, աստղիկ, ելդս աստղիկ, ուչինջի բլանդ արդունդ, արդունդ ադի։ Բլանդտեն սորա, բլանդտեն սորա հրանդ տեղավ, հրանդ, հրանդտեն սորա նուրայ։ Հայրի գս մորցար։ Է? Հայրի գս մորցար։ Սենի ունուտտու։ Նի են սո, բզդիկ էր, նի են բզդիկ են էր, նուրարունը երվանդ։ Երվանդ։ Երվանդ էր։ Երվանդ կաբուլ չրած նվուզ այրասի, ասնի աժնավի անունը, ռոբեր աժնավի անունը, կաբուլ չրած մինք լսեցիք էլ ասա երվանդ ողորը։ Նվուզի մեջ երվանդ չէ, մետին է գավ։ Չմքի գերտեն զինվոր գերտեն հայ անունը իրանցա ազիատ գենը, նուր համար, դղ Բեդրի անունը բեդրոսյանը բեդրի, բլանդին ադը հարուտուն էր եղավ բլանդ, հրանդի անունը էրոլ, հրանդ, ռոբելի անունը ռոբեր բիկսեցինք, նվուզ դայրան խաբուլ չերասաց, աժնավի անուն էրնիր, մենք ենի խաբուլ չերինք, սեցինք երվան տողնատ, խաբուլ էրաս եր İstanbul 1973. Egenk, amına karak marçımla herkes amına gike karak. On merzim merile yığınır. Merile gidenen kerezmere miradi ve gamçen naz gönen tıkner. Bu gönen, bu gönen. Yani hem çiğdenimiz dağcık nir hon. Həm çiğdən onunla ayırır, hədə, deyəkən ki, İstanbul, mərk cümləçü, nür əmər. Mir zəvqinərə gərtən dəbrəcə İrançak isən tük əsiyək, yoxsa əsiyək. Dəxmənərün, dəxmər tük inç əsək, min dəxmənər gərsək. Dəxmənərün əsən tük əsiyək, yoxsa əsiyək. Əsən əsən ki, zərgən İraki, qırıb gənən İraki, zərgən əsən əsən tükə, تکه سرآورد سرآب سی با باکتک سرآت تکاتک تو نگناز گانیش هم همچین دوستی میزیم میکی از روز آدم شاد آنوشش استانبول نه تروریگر نه گریویگر پم میچکه شاد آنوشش میک هوگ واقعانگ میزافگنر کشور کوشی کنگ واقعانگ سعی میک میزارگیت سپرستی رانگی Եգյանք Իստանբուլ սրեցինք ող, Եգյանք ազատ եղավ, նա ոս մեկ մի պերջ չսի, հիմա ավիր եղավ,
Ես այ ամի մեջ է Իստամբուլը ավիրա, հիմա միրզավգիները կշեր ել չի կեն, գվախենանք զինք գնած դուս, իա խազա եղավ, իա մեկ մի զերգիս, հիմա էլ Իստամբուլը աղավ կաղակեն բետար։ Հիմա չի կինամ, ռովեր կարս դա աշնդայիմ չնդի, դոսար։ Հա ռովեր, կերի դարվայիմ իմա։ 1925 doğumluyum. 1925. Kaç yaşındayım bilmiyorum. Yes yaşına da geldim. Bütün haskı çar. Hadi ben bir şey.